ունեն դուրս գալի մասնակցել քաղաքական բովանդակություն ունեցող հանրահավաքի իրենք պետք է կարողանան մշտապես ճեզոքություն պահպանել ինչ որ ճիշտ է պիտի ասեմ դա այո պարտավորեցնում է իրենց օրենքն ու սահմանադրություն օրենքները եւ ասած որ մեր դիմումին ընդհանրացի տրված դիմումը փոխանցված է քնչական կոմիտե ասած որ իրենք հետևողական կլինեն այդ դիմումի քննության ընթացքի վերաբերյալ եւ անհրաժեշտության դեպքում մենք կարող ենք ինքներս էլ տեղեկություններ ստանալ։ Ուրեմն մենք կարծում ենք, որ այս բնույթի հանցագործությունները ոչ միայն պետք է պարզապես փոխանցվեն, այլ պետք է որոշակի կարծիք լիներ նաեւ դատախազության կողմից, որ տվյալ դեպքում իմ անունն է գրված, բայց հարցը ներկայացնողների, որ իսկապես մենք գործ ունենք կոռուպցիոն խիստ վտանգավոր հանցագործության հետ, կոռուպցիոն խմբի։ Ես չգիտեմ նրանք ինչ ուղեկցող նամակ են գրել, բայց այս է մեր ստացած տեղեկությունը, իրենց այդպիսի իրավասություն տրված է, իրենք վերահսկող են եւ ունեն ենթակա կառույցներ, որոնց միջոցով աշխատում են։ Սա է մեր տեղեկությունը։ Ես շնորհակալություն եմ հայտնում նախ եւ առաջ այն մարդկանց, ովքեր այստեղ են ոչ միայն իրենց անունից, այլ իրենց թիկունքին կանգնած մարդկանց անունից, այսինքն քաղաքական ուժերի ներկայացուցիչների այստեղ ելույթ ունեցած եւ ելույթ չունեցած մեր ընկերներին շնորհակալություն եմ հայտնում, որ այստեղ եք, մենք միասին դեռ երկար ճանապարհ պիտի անցնենք, ոչ միայն այս հերաշնելու արդյունքում, սա երկար ճանապարհը չի, մեր հայրենիք իսկապես հայրենիք դարձնելու մասին է խոսքը։ Իսկ հիմա տեղեկացնեմ նաեւ, որ այսօր մենք արտարադարձության նախարարության հետ պայմանավորվել ենք, իրենք զանգահարեցին, որ ինչ թյուրիմացություններ, որ եղել են, ինչ թերընկալումներ, որ եղել են, մենք պատրաստ ենք դրանք վերանայել, ճշտել, խնդրում ենք ձեզ հարմար ժամ ասեք եւ մենք կընդունենք փաստաթղթեր։ Հիմա ես ներկայացնելու եմ այն հայեցակարգը, որի համար իրենք 4 տարի աշխատեցին ու չկարողացան անել։ Դուք պատկերացնու եք, սահմանադրական բարեփոխում են սկսում, առանց հասկանալու, որ նախ պետք է հայեցակարգ ունենաս, գոնե մտքումդ, որ հետո ձեռնամուխ լինես այդպիսի գործի, եւ դրանք քաղաքական գործիչներ են, պետական գործիչներ են։ Հետո որոշեցին, որ այսքան ժամանակում կանենք սահմանադրական նախ հայեցակարգը, ոնց որ կստեղծենք, բայց չես ստեղծում, է սահմանադրական հայեցակարգը պիտի դու հայտարարի բերես ամփոփես, այլապես իմաստ չունի սահմանադրական բարեփոխում սկսելը։ Ինչևէ, 20 թվականից մինչև 24 թվականը 4 տարի վատնեցին, մեր պետական ծախսագումարից կորզեցին ավելի քան 200 միլիոն դրամ ու ոչինչ չարեցին։ Ուրեմն այստեղ մեր 10 կուսակցությունների անցյալում ներկայացրած հայեցակարգն է, որը աննշան խմբագրական էլ չասեմ, սրբագրական փոփոխություններով հիմա կրկին պիտի փոխանցենք, ովքեր կամենում են կարող են մեզ ուղեկցել։ Մինչև այստեղ արտարադարձության նախարարության ներսում գտնվող սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովի պաշտոնյայի հետ մեր հանդիպումը, թե նրանք իշնեն արտարադարձության նախարարությունը իրեն թույլ կտա հրապարակավ հանդիպել, թե երի այսպես կնախանդրի պատերի հետևում, դա արդեն իրենց որոշելիքն է, բայց մենք հիմա արդեն հրապարակավ հանձնում ենք արդեն 3-րդ անգամ այն, ինչ այդ անբանները, այդ հանցագործները, այսինքն ապօրինի աշխատավարձ ստացող մարդիկ եւ նրանց ապօրինի աշխատավարձ տվող նույնպես հանցագործները չարեցին 4 տարում, մենք արել ենք մոտավորապես 4 ամսում, որովհետեւ մենք պատկերացում ունենք։ Մեր հիմնական մոտեցումը հետեւյալն է եղել։ Պետությունը քաղաքացիների, ժողովրդի, մանավանդ ընդհանրական խնդիրների լուծման գործիքն է, եւ այդ համակարգային գործիքը պետք է ամբողջությամբ պատկանի ժողովրդին, կատարի նրա ճիշտ կամ սխալ, տեսեք, ժողովրդի, նույնիսկ սխալ կամքը, հնարավորություն տա զարգացնելու ճիշտը, ուղղելու թույլ տված սխալը, եւ մշտապես վերահսկի ժողովրդի նրան լիարժեքորեն ներկայացնող ներկայացուցչական մարմնի կողմից, այն որպես գործիք չպետք է որևէ ավելորդ։ Եվ այլն։ Հիմնական մոտեցումը դա է։ Երկիրը պետք է պատկանի ժողովրդին, ու մենք գտել ենք բանալին։
Սա ասեմ մարդկային ուժերից վեր էր, եթե հրեշտակները չկամենային, մենք այդ բանաձևը չէինք գտնի, որովհետև սա աշխարհի համար է նորամուծություն։ Հիմա տանք եւս մեկ փորձ անենք, տեսնենք, հետո արդեն երևի պետք կլինի ավելի վճռական միջոցներով, այսինքն իրավական հարցադրումներին, իրավական գործողություններին զուգակցել նաև հանրային քաղաքական գործողությունները։ Ես կարծում եմ, որ այսօր մենք եւս մի քայլ առաջ գնացինք համատեղ աշխատելու մեր ձգտումներում եւ մի կարճ խոսք 1988 թվականին, երբ Արցախյան շարժումը, հայկական ինքնորոշական Արցախյան հատվածի շարժումը ընթացք էր ստացել, իմ հիմնական կապավորը Ազատություն ռադիոկայանի հետ մի ընկեր էր, Կարեն Ագուլյան։ Այսօր նրա ծննդյանօրն է, ինքը մեզ հետ եկեք, շնորհավոր ենք իրեն։ Կարեն ջան, ծնունդ շնորհավոր, ապրես եղբայր, որ ուստեղ ես։ Ուրեմն գնում ենք հիմա դեպի արդարադարության նախարարություն։